Ընդամենը մեկ քայլով կարող ես փոխել քո իրականությունը։ Օրինակ, երբ որ մարդը մտածում է, որ իր կյանքում սև ժամանակաշրջան է սկսվել ու ավելի շատ է մտածում, տանջվում, քննարկում ինքն իր մեջ այդ ամենը, նա այդ կերպ ավելի է մեծացնում ու խորացնում իրավիճակը։ Այնինչ դրանից դուրս գալու շատ պարզ, հասարակ ու հստակ տարբերակ կա։ Դա մեկն է։ Ընդամենը կենտրոնացնել ամբողջ ուշադրությունը ու ուղղել ուրիշ տեղ, ուրիշ, ավելի բարենպաստ, ավելի քեզ հաճելի ուղղության վրա, փորձել նպատակ դնել ու մտածել միայն այդ ուղղությամբ, ոչ թե մտածել՝ վայ, ես ինչ վատ է, երբ է վերջանալու այս ժամանակաշրջանը, երբ որ ամեն ինչ լավ կլինի հետո։ Ամեն ինչ լավ չի լինի։ Այդ լավը դու ես ստեղծում ու նույնն էլ վատն ես մեծացնում, եթե իհարկե դու մտածում ես, որ դա վատն է։ Իսկ իրականում լավ ու վատ չկա, դա ընդամենը մեր ուղեղն է այդպես ստեղծում։ Եվ ժամանակի ընթացքում արդյունքը երկար սպասեցնել չի տա։ Երբ որ դուք կարողանաք ձեր ուշադրությունը կենտրոնացնել ու հստակ պահել ինչ-որ մի կետի վրա, ինքնաբերաբար ամեն ինչ կդասավորվի այնպես, որ դուք կհայտնվեք այդ ձեր երանելի ու երազած վայրում, կետում։ Մարդու ուշադրությունը շատ մեծ էներգիա է արձակում։ Այդ մասին կարող եք այս հոլովակում լսել։